առաջինական նպատակը 9 ոլորտային խնդիրներ վերհանելն է, այսինքն մենք հիմա քարտեզագրման փուլն է, հանդիպումներ ենք ունենում, տարբեր մեթոդներով խնդիրներ ենք հանելու 9 ոլորտների, դրա համար ձեզ հետ ենք ուզում խորհրդակցենք, մեր ծրագրի թիրախը եղել է կրթությունը, արդարադատությունը, բիզնեսը, բայց ԵՄ-ը վերջին բանակցությունների բանով եկել ենք նրան, որ ևս 6 ոլորտներ ընդլայնենք։ Մենք մտածում ենք ամեն ոլորտից 3 խնդիր, հիմա հարակից ոլորտներ մենք գրել ենք հարակից, որպեսի կառավարության դերակատարների հետ որոշենք, որ ոլորտներն են թիրախային։ Առողջապահություն, դատական համակարգ, դրանից հետո արդեն գալիս է երկրորդ բլոկը, իրավապահ, մաքսային հարկային, այդ մյուս բլոկն է, սկզբունքորեն սրանք հիմնական ուղղություններն են, որտեղ ես տեսնում եմ խնդիր, որը կարելի է նաև նոր քայլ, նոր լուծումներ գտնել և այլն։